Ես նույնիսկ չեմ էլ մտածում 26-ի ընտրության մասին, ինձ շատ են հարցնում՝ մասնակցելու եք, թե ոչ։ Ես պատասխանում եմ, եթե նպատակը լինելու է գնալ Նիկոլի հետ, Նիկոլի իշխանության օրոք ընդդիմություն աշխատել, իհարկե ոչ, ես կատեգորիկ մերժելու եմ բոլոր այդ առաջարկները, բայց երբ որ մենք կտեսնենք, որ իսկապես կա կոնսոլիդացիայի այնպիսի մոդել, որը կենսունակ է այս իշխանությանը, այս մահապարտ իշխանությանը հեռացնելու, այսինքն կա այնպիսի մահապարտ կոնսոլիդացիա, որի նպատակը ոչ թե գնալ Նիկոլի հետ, Նիկոլի համար, Նիկոլի օրոք ընդդիմություն աշխատելն է եւ սպասել, այո, լավ սենց սուր, սենց ասում եմ, չալաղաջ հարց հանեն տան, որ ասեն՝ տեսար, դու էս թվին ես, է մարդը Արցախը հանձնել չի ամաչում, դու գնացել այդ մարդը Հայաստանի սուվերեն տարածքը հանձնել չի ամաչում, դուք չորեքշաբթի օրերը կառավարությանը հարց ու պատասխանին ասում եք, բա չեք ամաչում, որ այն ժամանակ էս էիք ասում, հիմա էս էիք ասում։ Ստոպ, հոշ։